Setrak Saroyan Khntrem. Սիրելի գործընկերներ, ես ճիշտ ասած չի ուզում ելույթ ունենալ, բայց տեսա, որ ոնց էլի խառնվելանք իրար։ Ստե շատ լավ է, սաղը սիրում բառեր ասում ենք։ Ասում ենք, որ բռնությունը լավ չի, իրոք լավ բան չի բռնությունը, իրոք հայը հայը պետք չծեծի, չքրֆի։ Բայց մեկը չի ասում, որդից ասկվում ես ամեն ինչը։ Մենք բոլորը նոր խոսում ենք շատ լավ, որ գիտես ինչ, պատգամավորը իրավունք չունի քֆուր տալու, պատգամավորը իրավունք չունի վատ պահի իրան։ Բայց նույն մեր ընկեր Արամ Մանուկյանը ամբողջ աշխարհ ժողովուրդ մի ցելի ժողովրդի դեմ կարա դնի հանրապետության նախագահին քֆուր տա։ Ու մեկը, ոչ մեկը, ստանստած չեկավ այս ժամանակ, եթե մենք մի հատ մեր ընկերոջ հետ ապտակը տայինք հենց ազգային ժողովում, դրսում են մարդը, մեր ընկերը չափտակ չէր տա։ Այ մենք մեր հիմա մեր բոլորի սխալն է, որ մեր մեջ այդքան տղամարդկություն չկա, հենց մի չափալախ մենտին, ասենք այո, դու քանի գլուխ ունես, այ արամ, որ հանրապետության նախագահին կանես ժողովրդի մերս քրվում։ Դու կուլտուրական մարդ, դու գրագետ մարդ, հենց ասա լավ չէ նախագահան, ասա լավ չի աշխատում, չգիտեմ ինչ մեկ էլ մյուս։ Դու քանի գլուխ ունես, որ ես հանրապետության նախագահին մեր քրտես։ Հիմա էլ մի հատ ապտակ կերես մրցիկ Սաղաշխանին անես ոդի։ Բայց այդ որ քֆուրի տալի, չեր մտածում, որ կարող մի հատ տղել կա մի օրտա բերնիտ մեջ։ Հենց որ քֆուր տալու համար։ Այսինքն մենք ոչ մի բանը գլխի չենք խոսում։ Մենակ ասում ենք, գիտես ինչ, բռնություն է եղել։ Իսկ բռնություն ինչի համար է եղել, ինչ համար են Արամին խփե, ոչ մեկը չի ասում։ Ու շատ վատ է, որ չենք ասում։ Դե թող քննեն, չգիտեմ ով քնի, ինչ չքնի։ Մենք էլ մեզի խոմեր շիտեղ չենք դնելու։ Մենք գիտենք ինչն է պատճառը։ Երբ որ մի տղա, թասիբով տղա, մեր հանրապետության նախագահան, որ այսօր գերագույն գլխավոր հրամանատարն է, կարան կանյան փողոցում ժողովրդի մոտ մեր քրտեն։ Ու մենք համարում ենք դա, գիտես ինչ, դա դեմոկրատիա է։ Մարդու ազատություն, ով ինչ ուզում է կարող խոսա։ Ով դետենսա, թող կան, ով ուզում, ես մի հատ լավ մեր քրտեմ, ջայնամ, արեք մի հատ ինձ ապտակեք։ Ակնի տենց, այ մարդ, դա ղավ դեմոկրատիա։ Չինում է տենց։ Արեք ճիշտ են, բարձ, մաքուր, խոսանք, հա կարանք ճառանք, հա բարար ասենք իրար, լա բարար ասենք, ժողորդի լեզվով, պտի խոսանք ժողորդներ ասկանա, Արամ Մանուկյան, ընչիր կրվում, թույքո սովորական տղուն, դու կուլտուրական մարդ, լեզվո շմայսի կրվենք ջայնը, բա դու ուր ես կրվում արա, չէ, բա կրվուր եմ, ես եթե մեկին կրվում եմ, համչապալախի պատասխանը գիտեմ, ամեր տալու։ Հիմա դու քֆուր տալը գիտես, պատասխանը չափալախը գուտում ես, պատասխան տալը չգիտես։ Եկիրես ասում ես քելեք Արամիտեղ պատասխան տանք։ Ինչի տանք, Արամ քֆուրատը վե, Արամն էլ ու պատասխան տա։ Այ ճիշտ է տենց քեղի։ Կարքու կանոն բդեղի վերջու, թե չէ։ Այ մեր Նիկոլն լավ խոսում էր, ասում է ազգային ժողովում կուլտուրական բարար պետք ասենք սենց ենց։ Բա Նիկոլ ջան, մի չարցիր Արամ, քու հատ անցնում։ Այ դա դու չամաչար քֆուր տվիր, հա։ Մի կուլտուրական մարդիկ ու էլ սկսեցիք քֆուր տալ։ Դու ինչ ես անում բա։ Ատե ինչ սկսեք։ Որպիսի կարգ ու կանոն ունի, որպիսի մեկս մյուսին արգենք սիրենք։ Բա պարզ չի, որ ինձի ով էլ քրֆի, ես էլ իրան քրֆեմ։ Բա դաժե ասում Մամուտա, որ այսօր դաժե շոֆեր կեղի, չգիտեմ, բանվոր կեղի, որ ավելի թասիբով տղա քանստը մենք ստանը ստացած։ Որ մեկս այդքան շուխուր եղավ, մեկս մերտեղից չելանք, ուղղակի ասենք այնպես, լավ, կռիվ Դավիթ չսարքենք։ Թե չէ մենք էլ իրա ձևը գիտենք։ Համոթա, չէ, մեծամասնությունը նստած։ Բա դու այդպես ի՞նչ կապ ունի դեղ նախագահին հելի ասա լավ չի աշխատում։ Չի տիրապետում իրավիճակին, չգիտեմ, ի՞նչ ուզում ես, քաղաքական ձևով խոսա։ Հելի ես ասա սրան մերը նրան դեն։ Այդ տղա, դու ի՞նչ գործնաս խալքի մորևի հետ։ Իդես ինչ, իսկականից սիրտս հավմա։ Հիմա եկել ենք ազգային, դես դրել ենք, այսօր ազատամարտիկների հարց են քննարկում։ Եմենք հայ խմում իրար տփում ենք։ Այդտենց է դու բանու գործը թողենք, սա որ ազատամարտիկներ իրար խմին, իրար մետրո գնացին, տփին, պետք է սաղի գործեր, պետք էլ բանու գործ չունենք, պետք ազգային ժողով։ Ինչ են քաղաքական ասում։ Դու գիտեք ինչ ա կատարվում այնտեղ։ Իրար այդ ինչ են խոսածը։ Նույն մարտիկ, նույն ընկերներ, որոնք ամբողջ պատերազմով անցել են իրար այդ։ Էկուց որ Լևան ու Ռազմիկը իրար այդ բարիշան։ Ես այսօր լրագրողներ հետ քիչ խոսացի, որտեղ զանգի Լևան ստա չէ։
գործողում էր որ հասկանան ինչա պատը լեմետ հավաքենք իրար հետ իրանք սաղ մեր անգերյան ու մեր աղբինեն խալաթ են արեն ախկրվիրան իրար հետ այդպես սկսենք Եթե ես գիտեմ որ մերքու բաժակ կոնձում են սաղ պատերազմանցած տղել մեկը մեկի խոսքի չփռնես կարող է ելին իրար հետ դփեն Էկուս բարիշելու ենք մենք սաղ ազգային ժողով խայտառակ ենք վատամարտը մենք ենք ելնելու ենք Ու դու կարա կնձի ապացեք որ էկուց վաղը մենք ընկերներով հավաքենք իրար իրար չփաչեն իրար հետ ջան ու ջիգեր չասեն Բերենք քաղաքականացում ենք անեց մարդիկ են խոսում ազատամարտիկների մասին որ կյանքում կապ չունեն չեն ունեցել Երբ այդ ռազին ու լովա իր անգամ մի անգամ տեսած չկա Մեկը չի ասում էջ այս կամ լովա ցենով է լսա Ներքին գործերի չգիտեմ այդ ինչի ռամանատարա զորքերի ռամանատա այս կամ լովա ցեն լսած կա Հիմա լովան ինչ մի հատ մարդա գավա սխալ վրա կարող անգեր ընկերոջ ինչ չի հասկացել Թողեք նա մենք տենանք մեր ընկերներով գրված տղեկով, ես ինչա պատահ եմ, նա հասկանանք երևույթին։ Նոր բերեք սարքեք պարլամենտի հարց։ Ինչա, բա ներքին զորքի ժամանատարը ձեր կարծիքով ինչա, բդի դեմը նախագահին քրֆեն, այն էլ կողից զրա դնա իշու դեղ ջլսի անձեցա։ Այդտես ներքին զորքի ժամանատար կլի։ Լեն խաբար չեն ձամ ջրի ավտո ունի, դուբինկա ունի։ Լա շանսը ծատալու, իհու ինչ օիներ ունի խաղալու։ Մթոմ էլ ոս կեղը ռազին մեջապելախ տվի։ Արազ մեր ընկերնա տվին չտվին լովան ու ռազը կպարզեցի բայց ազգային ժողովի հարցը բերե քաղաքականացում ենք մենք ընդդիմություն կլինի քաղաքական գործիչներ ջան ինչ ուզում ենք կլենք իշխանություն կլենք գոնե կրված տղեկի մեջ էսի շատ վատ բան է դու մի մոռացի չի գալիս ես իրանից բաժանել չի գալիս ավելի խորացնել սրել չգիտեմ քաղաքականացնել ես ինչ արանել չի կարելի ընդամենը Եկ հուշ գիտեն գասվաչանի պատերազմ եղավ, այդ մենք սաղս առաջի գծերում ենք լինում։ Չես իմանալու հետևից խփել քեզ հետևից են խփելու թե դեմից։ Թողեք մենք ասում փակ, այդքան արգանք պատիվ ունենք որ կարանք սաղին էլ հավաքենք, դա ժողովր մեղավորա թքենք վերենք, ասակա գետինի չեք վտնում, եկա մարդակ արդեն, խմում իրար կտցում եք։ Այսի կլի իսկական ձևը։ Այսօր մարդիկ դաշնակցություն, եկա կարքին դավարտի գործանում։ Որտեղ է գարեք բարիշենք ուղակի թղթի վրա կուլտուրական են ասում այդ է նշանակեց ահա բայց ասկա դմփոցը ինչի նոյ պետք է կախին ռազին դփելու համար ռասկի ցուսմունք էլ չի տա դա դրա մոց է քրական գործարուցելու ես համոզված եմ որ չի տա ես պարզ մարդավարի լեզով ասում եմ ես ռազմիկի հետ հազար պատերազմ եմ անցել ես ռազմիկի շատ լավ եմ ճանաչում Հիմա որ ազնասած դու չեն դպել, դու ինչ ես անելու։ Պարլամենտի ժողովուրդ ինչ ես անելու։ Մենք ընկերներով իրար հասկացրենք, բրծրենք, ինչ են անելու։ Ահա, շվացեք։ Էսա ուզածներս, 5 ժամ, 10 ժամը սկսինք ով ինչ կուլտուրական բարգիդի ասեց։ Այ մարդը բոլ էլի։ Բերեք ստրվենք, ամոթա, ես ազատամարտիկներ դել գործ ունեք, ասում փարք Մենք ակսականներով հավաքվենք, մենք մեր ընկերներով այդ հարցին լուծում կտանք։ Ով էլ մեղավորը, մենք կարանք մեր ձևով ասենք, որ այդտեղ, «Խո դու ես չեք։ Ձեր գործին եղեք, ես ինչ եք անում»։ Շնորհակալություն ելույթի համար, այլ ժամանակ ունեմ։ Մարգարի Շանակի։ Գոլա։ Ծածում եմ ամենագնահատելին անկեղծությունն է։ Մեհեր Շարգեդյան։